Վիվարո Էքսպրեսի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Պարոն Քյարամյան, ԱԱԾ-ի նախկին տնօրեն Արթուր Վանեցյանն ասել էր, որ ձեզ ԱԱԾ-ի տնօրեն նշանակել է արդեն իսկ ազգային անվտանգության իրավունք։ Արթուր Վանեցյանի ասասները չեմ մենք։ Ինչու՞ նա ԱԱԾ-ի տնօրեն է եղել եւ նման հայտարարություն է արել, դա ձեզ համար մտահոգիչ չէ՞, կամ հանրությունը ինչպես իմանա իր ասածը որքանով է իրականությանը համապատասխանում։ Արթուր Վանեցյանը առաջի հերթին պետք է մտածի այն հարցի շուրջ, որ իր ԱԱԾ-ի տնօրեն եղած ժամանակահատվածում ազգային անվտանգության ծառայության հատուկ հնչական ծառայության եւ արչեպետի հեռախոսազրույցները գահնալսել են։ Այս մասին ուժ մասին։ Ինքը կապ ունի դրա այդ պարոն Քարամյան ԱԱԾ-ի տեղեկությունը, մի ասում են իր կազմը։ Քննություն է իրականացվում հատուկ հնչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանումում, նախաքննական գաղտնիքներ կան եւ դրա հետ կապված որևէ բան չեմ կարող ասել։ Պարոն Քարամյան, այնուամենայնիվ դոսիեի հետ կապված այդ տվյալները նորություն էին ԱԱԾ-ի համար, այսինքն որևիցե կապված։ Իրավասու չեմ ասելու։ Իրավասու չեմ այդ հարցին պատասխանել։ Դուք երաշխավորված եք, որ կարող են ձեզ գաղտնալսել ինչ-որ բան։ Որևէ մեկը երաշխավորված չի այդ հարցին։ Շուրջ, քանի որ այսօր տեխնիկական հնարավորությունները բավականին զարգացել են եւ կան մարդիկ, ովքեր մարդիկ կազմակերպություններ ովքեր ունեն այդ ֆինանսական հնարավորությունները, հետեւաբար որևէ հարցում այս բան երաշխավորված լինելը իրատեսական չէ։ Քարամյան, այդ մարդիկ որ ունեն այդ հնարավորությունը։ Լուրջ չեմ համարում այդ հարցի պատասխանը։ Ամեն դեպքում անդադար շրջանառվում է անուններ եւ երբեք Ստախչյանի անունը։ Շնորհակալություն, կարծում եմ արդեն բավարար պատասխանացի հարցերին։ Մեկ հատ հայտնի քրեական գործից Գագիկ Խաչատրյանի ընտանիքից տեղեկություն չկա, Արթուր Վանեցյանի հետ կապված գործերից Գագիկ Ծառուկյանի այդ ընտրակաշարքի հետ կապված հայտարարությունը տարածվեց, աղմուկը բարձրացավ եւ ամեն ինչ այդպես Գագիկ Խաչատրյանի վերաբերյալ քրեական գործից մաս է անջատվել, որը ESP-ին գտնում է դատարան։ Այսինքն այլևս նախաքննական քրեական գործին շատ մեծ ծավալներով քրեական գործը քննվում է, կան մի քանի տասնյակ մեղադրյալներ քրեական գործով եւ առաջիկայում նաեւ հնարավոր է քրեական գործը եւս ուղարկի դատարան, ուղղակի այդպիսի քրեական գործերը իրենց ուրեմն առանձնահատկությունը հետեւյալն է, անընդհատ քրեական գործից նոր քրեական գործեր են հարուցվում, նոր դրվագներ, որոնք լրացուցիչ քննության առարկա են դարձվում։ Պարոն Քարամյան, բայց ինչու է հենց ԱԱԾ-ն քննում Գագիկ Ծառուկյանի քրեական գործը, չէ՞ որ բարձրաստիճան Պաշտոնյաների հետ կապված հանցագործությունների հարցը ՀԿՑ-ի տիրույթում է։ Եվ այդ հարցը շատ է շահարկվում հենց Բարգավաճ Հայաստանի կողմից։ Դատախազությունը իրավասություն ունի ցանկացած քրեական գործ վերցնել մեկ նախաքննական մարմնից եւ փոխանցել մեկ այլ նախաքննական մարմնի, եւ այս հարցի վերաբերյալ նաեւ ունենք դատարանի մոտեցում։ Դատարանը եւս օրինաչափ է համարել այն անգամանքը, որ սույն քննական գործը գնում է ազգային անվտանգության ծառայության։ Այսպես հավելյալ ճնշում կամ վախի մթնոլորտ ստեղծող բացարձակ նշում են։ Նշեցի արդեն, որ բացացա։ Պարոն Քարամյան, գաղտնալսման գործից բացահայտումները երբ ակնկալ են, որտեղ Արթուր Վանեցյանը ասում էր, որ կլինեն կբացահայտվի այդ գործը։ Ո՞վ է գաղտնում։ Ասացի, որ քննչական կոմիտեին։ Այո, բայց երբ կլինի տեղեկություններ ունեք քննչական կոմիտեին։